Երբեմն պացիենտները հարցնում են. ինչու՞ չհեռացնել բոլոր ատամները եւ տեղադրել իմպլանտներ, չէ՞ որ այդպես ավելի էժան է։ Նախ ասեմ, որ թվում է թե այդպես ավելի էժան է։ Այդպես շատ ավելի թանկ է ամեն ինչ նստելու, քան եթե բնական ատամները պահվի։ Եթե որոշ դեպքերում ավելի քիչ ծախսերի հետ է կապված իմպլանտներ տեղադրել եւ վերականգնել ծնոտը ամբողջությամբ, նույնիսկ այդ դեպքում միանշանակ խորհուրդ չի տրվում հեռացնել բնական առողջ ատամները եւ պատրաստել ատամնային կոնստրուկցիա իմպլանտների օգնությամբ։ Ինչու՞։ Որովհետեւ ամենալավ իմպլանտն էլ կարող է առաջացնել բարդություններ, սկսած լնդի բորբոքումից մինչև ծնոտի ոսկրի քայքայում։ Հնարավոր է առաջանան այնպիսի բարդություններ, որ նույնիսկ կրկնակի իմպլանտացիայով տվյալ հատվածում հնարավոր չլինի դեֆեկտը վերականգնել։ Այսպիսի ռիսկերի դեպքում չարժի բնական առողջ ատամը, որը մեզ ապահովում է շատ լավ, նորմալ հենց բնությունից ստեղծված ծամելու ապարատ, փոխարինել իմպլանտի վրա պատրաստված ատամներով։ Այլ դեպք է, երբ որ ատամները արդեն այնքան բորբոքված են, կորցրել են հենարանը, որ իմաստ չունի այդ ատամները պահել։ Այդպիսի դեպքերում իհարկե պետք է ատամները հեռացնել եւ դեֆեկտը վերականգնել ատամնային իմպլանտներով, բայց նույնիսկ այդ դեպքում պետք է առաջնորդվել այն սկզբունքով, որ հեռացնել մինիմալ ատամներ, վերականգնել մինիմալ դեֆեկտ, մնացած դեֆեկտները պահպանել բնական ատամների օգնությամբ։